Երբ քաղաքը սկսում է արթնանալ, Ստեփանակերտ սերվիս ընկերության ներկայացուցիչներն արդեն աշխատավայրում են։ Առավոտյան 6-ից ամենօրյա ռիթմով համավարակով պայմանավորված լրացուցիչ աշխատանքներ են իրականացվում։ Տրանսպորտային միջոցների երեկոյան մաքրումից բացի պարտադիր ախտահանման աշխատանքներ են տարվում առավոտյան։ Տեղզնումից հետո համապատասխան նյութերով ախտահանվում են գից մտնող ավտոբուսները, պարտադիր բուժզնում են անցնում վարորդները։ Կատարում է ջերմաչափում, ճնշումն ենք ու խմատությունն ենք որոշում։ Այդ բոլորը գրանցվում է, ունենք մեզ գրանցման մատյան։ Բժշկը միշտ դանդաղ շուտ է գալիս, մեր ճնշումը չափում են, խմատությունը ստուգում, կոպեկներ ենք վերցնում, գնում մեր ավտոբուսի մոտ, նայում, դուրս գալիս աշխատանքի, 7-ից դուրս են գալիս։ Ստեփ սերվիսում միակ բանը, որ սակարկման ենթակա չէ, վարորդի մոտ ալկոհոլի առկայության հայտնաբերումն է։ Դա ստուգում են ամեն առավոտ, նաև մինչև կորոնավիրուսի հերթական ակտիվացումը։ Կարծում եմ նման վարորդը իրավունք չունի աշխատելու, միանգամից հեռացում։ Դա ամենասարսափելին է։ Ստեփանակերտ սերվիսն ունի 85 աշխատող, որից 62-ը վարորդ։ Ներքաղաքային ուղևորափոխադրումներն իրականացվում են 28 ավտոբուսով։ Պատերազմի ժամանակ գերծանրաբեռնված են աշխատել։ Վնասված 4 ավտոբուսից հնարավոր է եղել վերականգնել միայն 2-ը։ Խոստովանում են, տրանսպորտային միջոցների մաշվածության խնդիրը առկա է, կա ավտոպարկի թարմացման անհրաժեշտություն եւ այդ ուղղությամբ աշխատանքներ նախատեսվում են։ 11 թվից են ստացել Ստեփանակերտ սերվիսը, անցել են 2 պատերազմ, իսկ վերջ պատերազմը բավականին իրանք ինտենսիվ ու աշխատել են, բավականին մաշվածությունը ավելի ամարտիզացան, ավելի շատացել է, ու համարյա ենթակա չեն շահագործման, բայց ամեն ինչ անում ենք, որ կարողանանք շահագործել։ Ըստ տնօրենի, եթե առողջությունը ներում է անկախ տարիքից, փորձառու վարորդները շարունակում են աշխատել։ Աշխատանքի ընդունման դիմումներ ստանում են, բայց այդ հարցում պահանջկոտ են։ Պատահական մարդիկ չեն հայտնվում մեքենայի ղեկին, աշխատում են նրանք, ովքեր ունեն փորձ եւ քաղաքացիների հետ շփվելու կարողություն։ Մինիմում 3-ից 5 տարի վարորդական փորձ, ոչ B կլասով, այլ D կլաս անցած վարորդներ են։ Հոգեբանորեն էլ պատրաստն է, որ ամեն օր շփվելու է 5000-10000 ուղևորի հետ։ Ստեփանակերտ սերվիսում գործում է թեժ հեռախոսահամար։ Հաճախ են հեռախոսազանգեր ստանում, զանգերը հիմնականում կորցրած իրերի հետ են կապված։ Ավտոբուսներում տեղադրված են տեսախցիկներ, միանգամից ֆիքսում է ու ստանում է, ու մոտակա կես ժամվա ընթացքում գալիս են ստանում են։ Ընկերությունը Facebook-յան կայքի միջոցով էլ է ստանում շնորհակալական խոսքեր, երբեմն նաև դժգոհություններ։ 21 տարվա փորձ ունեցող վարորդը չի թաքցնում, բողոքները երկուստեք են։ Կանգար ես դուրս ստիպում ունեմ, որ կանգնենք, չեն կանգնում, այդ դեպքերում լինում են դժգոհություններ։ Դժգոհություններ լինում են մանավանդ երիտասարդների կողմից, որ փչացնում են նստատեղերը, կտրտում են, ինչ ասես չեն գրում նստատեղերի վրա, այդպիսի դժգոհություններ լինում, ախր բոլոր դեպքերում այդ հասարակական տրանսպորտը մեր ժողովրդին է, չէ ծառայում։ Այս օրերին ավելի շատ փոխըմբռնում են ակնկալում ուղևորներից։ Ընկերությունը կանխարգելիչ միջոցառումները շարունակելու է, բայց դրանք արդյունավետ կլինեն միայն այն դեպքում, երբ սահմանված կարգերի նաև ուղևորները հետևեն։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։